Շնորհակալություն մեծարգու փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, տրիբունայում նստած հարգելի աշակերտներ, յառուսում ներողություն։ Հա, ասեմ, որ այսօր հաղթելու ենք անպայման կերկրպագեք Հայաստանի հավաքականին։ Հարգելի գործընկերներ, հաշվի առնելով Հանրապետությունում մարզակառույցների սղությունը, առաջարկում ենք Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությանը հանձնել մասնավորման ցուցակից և հանձնել Ծիծեռնագաբերդի 5 հասեյում գտնվող մարզակառույցը, որը երկար տարիներ ծառայել է հայկական սպորտին ուսումնամարզական հավաքների և մարզումների համար։ Մարզակառույցը ունի ննջարանային մասնաշենք, մոտ 60 հոգու համար երկու մարզադահլիճ, յուրաքանչյուրը 1600 քառակուսի մետր տարածքով, դրանցից մեկը հարմարեցված է գեղարվեստական մարմնամարզության և ակրոբատիկային, որովհետև, ինչպես գիտեք, գեղարվեստական մարմնամարզության համար առաստաղի նվազագույն սահման է գծված, 12 մետրը նվազագույնն է, որպեսզի գործիքները, որ նետում են օդ ելույթի ժամանակ, գուրզը, գնդակը, ժապավենը, օղակը, որպեսզի առաստաղը չխանգարի, դրա համար մի դահլիճը հարմարեցված է դրան, մյուս դահլիճը մենապայքարային մարզաձևերի համար է նախատեսված, եղել բռնցքամարտ, հմշամարտ, ձյուդո, այն անչափ կարևոր կառույց է մեզ համար, որովհետև այդպիսի դահլիճներով այլ մարզահամալիր Հայաստանում պարզապես չկա։ Այդ իսկ պատճառով խնդրում եմ կառույցը հանել մասնավորացման ցուցակից և տալ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությանը։ Շնորհակալություն։ Ես կցանկանայի ավելի մանրամասն նշել խոսքը, որ համալիրի մասին է, որովհետև հասցեով մի փոքր պատկերացումը ավելի բարդ է, քան մի քիչ ավելի ներկայացրեք, որ համենք համալրությունը հասկանանք, որ շենքի մասին է։ Պարոն Նազարյան, ուրեմն մարզակառույցը գտնվում է, ինչպես արդեն ասացի, Ծիծեռնագաբերդի խճուղի 5 հասեյում, դա Հրազդան ստադիոնը, որ անցնում եք, աչով դեպի Օրանջ ֆիտնես ակումբ եք իջնում, թենիսի կորտեր, հենց այդ անկյունի վրա ձախ կողմում տեղակայված հավաքականների կենտրոնն է, ժամանակին այն եղել է մեր հավաքական բարձրագույն վարպետության կենտրոն և հենց այդ նպատակով էլ ուզում ենք օգտագործել։ Ինքը ունի նաև հողակտոր, որտեղ մեր նախատեսածի համաձայն կկարողանանք հիմնել նաև առողջա վերականգնողական կենտրոն մարզիկների համար, որի անհրաժեշտությունը նույնպես շատ մեծ է և որը նույնպես Հայաստանում ցավոք սրտի այս պահին չկա։ Վերջերս Մինսկում մասնակցում էի ԱՊՀ խաղերին, այնտեղ իրենց ուսումնավերականգնողական կենտրոնը տեսա ու այդ բնականաբար իրենցը շատ մեծ էր, այդ դրա անհրաժեշտություն Հայաստանում չկա, բայց դրան համարժեք ինչ-որ բան պարտադիր պիտի ունենանք, որպեսզի կարողանանք նաև հնարավորություն տալ առողջանալ ու վերականգնվել, որ ավելի արդյունավետ լինեն ելույթները։ Արձագանքում եք, համեցեք։ Շատ լավ, շնորհակալություն, իսկ քանի որ այս տեսակ հարց ենք քննարկում, ինչ որոշում կայացվեց և ինչ ճակատագրի պետք է արժանանա նույն այդ հատվածում գտնվող Կիլիկիայի մարզադահլիճը, որտեղ մինի ֆուտբոլ, բադմինտոն էին խաղում, այդ շենքի վերաբերյալ ինչ-որ կոնկրետ որոշում կա հաստատված։ Այդ շենքը ամբողջովին հանձնված է արդեն իր նպատակին ծառայող մարզադպրոցին, մենք շենքը շատ կարճ ժամկետում 3 ամսում նորոգեցինք, հատակը ուղակի չէինք փռել, հարմարեցրել էինք ծանրամարտին, որպեսզի ծանրամարտի Եվրոպայի առաջության ժամանակ դահլիճը ծառայի որպես մարզումային դահլիճ, դրա անհրաժեշտությունը կար, դա պահանջված է Եվրոպայի ֆեդերացիայի օրենքով։ Երբ ավարտվեց Եվրոպայի առաջնությունը, անմիջապես այդ հարթակները ծանրաձողերի հանվեցին ու հիմա արդեն ամբողջական լիարժեք տեսքով այն տրված է բադմինտոնի և թենիսի մանկապատանեկան մարզադպրոցին և այնտեղ մարզումներ անցկացնում այս պահին մոտավորապես 270 երեխա, 3 օր առաջ եմ եղել, շատ լավ վիճակում է ու հուսով եմ, որ շուտով մենք բադմինտոնի այսպես առաջընթաց կունենանք, որովհետև ֆեդերացիան էլ աշխատում է դրսից մասնագետներ բերելու ուղղությամբ,
այդ առնչությամբ մենք իրենց օգնում ենք, օժանդակում ենք, հուսամ այդ մասնագետները կնպաստեն, որ այդ խաղայի մարզաձևը մեզ մոտ զարգանա։ Շնորհակալություն։ Խնդրեմ Տիկին Բաթուրյան հարցի համար։ Շնորհակալություն։ Պարոն Գիլոյան, ես գուցե բաց թողեցի, մարզակենտրոնը մասնավորեցման ցանկում էր, եւ հիմա մենք դուրս ենք բերում այդ ցանկից, որոշել ենք, որ այն մեր համար ավելի օգտակար է, որ մնա պետական կամ համայնքային ենթակայության։ Երկու հարց ունեմ։ Առաջինը, երբ էր այդ ցանկում հայտնվել, երբ մենք զգացինք, որ այնուամենայնիվ ավելի ճիշտ է, այսինքն այս կարիքները մենք արդյոք նոր ենք հասկացել, թե դա երկար քննարկման թեմա էր։ Եվ երկրորդ հարցս, նշեցիք, որ ուսումնական վերականգնողական կենտրոն է ուզում այդտեղ կառուցել, ուզում եմ իմանալ, արդյոք կան արդեն ծրագրեր ներդրումային, որովհետև այստեղ, ինչպես հասկանում ենք, ներդրումներ են պահանջում, եւ այս մասով, եթե արդեն որոշակի պլաններ կամ քննարկումներ կան, մի փոքր խնդրում եմ իրազեկել։ Շնորհակալություն այս հարցի համար, Տիկին Բաթոյան, ուրախությամբ ասեմ, որ այսօր արդեն հայկական սպորտը դարձել է հետաքրքիր ներդրողների համար մասնավոր, եւ այո, մի քանի ծրագրերով դիմել են մեզ այդ կենտրոնը կառուցելու, ոչ միայն ուսում բժշկա վերականգնողական կենտրոն, այլ ընդհանրապես այդ ամբողջը։ Ուրեմն ցուցակում հայտնվել էր այո մասնավորեցման, երբ եկավ կարծիքի մեզ մոտ կառավարության կոմիտեի ժամանակ, ես դեմ արտահայտվեցի այն վաճառելուն, ու հերոցին ես գիտեմ հարցերին տալիս։ Ու կառավարությունը որոշեց այդ ճանապարհով գնալ։ Անկեղծ ասած, այստեղ մի փոքրիկ խնդիր կա, դատական գործընթաց կա, որովհետև այնտեղ պայմաններ էին սահմանված, որ հետո պետգույքը լուծարել է այդ պայմանագիրը, մի շատ վատ պայմանագիր էր կնքված, որ կարելի էր հետո 50 միլիոն դրամով ընդամենը սեփական աշնորել։ Այդ պայմանագիրը լուծարվել է, եւ այդ պայմանագրի լուծարման դեմ դատական հայց կա։ Դա էլ պիտի բավարարվի, մենք էլի շատ-շատ լավ առաջարկներ ունենք անադ, այսպես ձեռներեսներից, մեր դրողներից, մենք կընտրենք լավագույն տարբերակ, ու այնպես կանենք, որ համ օգուտ տա ներդրողին, բայց անկասկած ծառայի նաև հայկական սպորտին։ Համաձայն եք, Բաթոյան, արձական։ Այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ մենք փրկում ենք ևս մեկ մարզակենտրոն, որը ոչ միայն փրկում ենք, այլ նաև ներդրումներ ենք իրականացնելու և վերադարձնելու ենք իր նպատակային, հա, նշանակությամբ, և ավելի զարգացնելու ենք գործառույթները դրա, մեր հանրությանը, և լրացուցիչ հնարավորություններ ենք ստեղծելու մեր մարզասերների համար։ Տիկին Բաթոյան, ուրեմն ինչքան էլ այսօր Հայաստանում մի քանի մարզական խոշոր կառույցներ շինարարական գործընթացում են, իդեպ երկու օր առաջ Սիմոն Մարտիրոսյանի անվան մարզադպրոցի շինարարության մենք ներկա եղել, դեկտեմբերի 1-ին ամբողջական կահավորված գույքով, նոր գույքով հիանալի ծանրամարտի մասնագիտացած մարզադպրոց կունենանք։ Արթուր Ալեքսանյանինը կառուցվում է, մի քանի այլ ծրագրեր կան, Վիգդարչինյան, Արթուր Աբրահամ, Ռոման և Մալխաս Ամոյաններ, Կարեմ Մնացականյանի մարզադպրոցն է, հիմա մասնաշենք ենք տվել, ընդեղ ենք նորոգում անելու, կարճ ասած մեծ բում է շինարարական, բայց անգամ այդ պարագայում այսօր սպորտի այնպիսի աճ կա, վերելք կա, որ դրա անհրաժեշտությունը հաստատ կա։ Այսօր մարզադպրոցները ուղղակի չեն բավականացնում սաների համար, այսօր մարզիչների բասկետբոլում մարզչի կարիք ունենք արդեն, որովհետև չեն բավականացնում, երեխաներին ուզում են տանել բասկետբոլի, տեղ չկա տանելու, այսպիսի բում է։ Իդեպ ասեմ, որ մեդալների քանակը այս պահին, եթե ձեզ հետաքրքիր է, անցած տարի 307-ը համարում էինք գեր ռեկորդ և այլևս չկրկնելի, այս պահին 364 մեդալ ունենք արդեն, և 400-ի սահմանագիծը կանցնենք, այսօր էլ մեդալներ սպասում ենք իդեպ ծանրորդներից, Ռաֆայել, երկու քաշային կարգ ունենք, կարճ ասած։ Այնպես որ այո, դրա անհրաժեշտությունը շատ կա։ Խնդրում ժամատախտակին ուշադրություն։ Այո, ներողություն եմ խնդրում։ Սիսա Գաբրելյան հաջորդ հարցի համար։ Խնդրեմ։ Աշխատում եմ։ Դրա անհրաժեշտությունը կա, կարճ ասած, եւ մենք անում ենք, որ շատ լավ լինի ամեն ինչը։ Հրաշալի, շնորհակալություն։ Համեցեք, պարոն Գաբրելյան։
Ես ուղղակի ազդանշան չլսեցի դրա համար։ Չկա ազդանշան։ Չկա, հա։ Էս ազդանշան։ Էս էլ ձեր գործն է, մենք այդ կամ փորձառություն չունենք։ Ամացեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Գիլյան, իսկապես սպորտային ոլորտն է, որտեղ պետության աջակցությունը եւ դրա, այսպես ասած, պատուգները շատ ակնհայտ տեսանելի է վերջին մի քանի տարիների ընթացքում, դուք նշեցիք նաև մեդալների մասը։ Ես ուզում եմ մեկ այլ հարց տամ։ Մենք ունենք այսօր հանրապետությունում մի շարք մարզական կառույցներ, որոնք ժամանակին տրվել են մարզական ՀԿ-ներին, որպես այդպիսին, բայց իրենք, ну, չեմ կարող ասել ամբողջությամբ ինձ նպատակին չեն ծառայում, բայց ցավոք սրտի տեստում ենք դեպքեր, երբ այդ մարզական ՀԿ-ները օտարում են եւ այդտեղ բարձրահարկ էլիտար շենքերի կառուցման նախագծեր են քննարկում։ Բոլորովին վերջերս դատախազությանը վերադարձվեց մեկ այլ շենք, որտեղ վարչական վարույթ էր հարուցվել։ Այս մասով որևէ աշխատանքներ տանում եք, անձամբ ես եւ նախարարը մեկ այդպիսի մարզական կառուցով արդեն ստիմել ենք դատախազություն, որպեսզի ստուգենք օրինականությունը, 99 թվականին հատկացվել է տվյալ մարզագույքը, բայց մենք տեսնում ենք, որ այնտեղ օրինակ, չգիտեմ, առևտրի կենտրոնն է դառնում դա, կամ այլ, այսպես ասած, միջոցառումներ են իրականացում, որոնք սպորտից չեն բխում, արդյոք այս մասով մենք ունենք որոշակի քայլեր, որտեղ այդ մարզական ՀԿ-ների նաև պետական աջակցում ենք տրամադրում։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Գաբրիելյան, այո, հասարակական կազմակերպությունների հետ մենք որոշակի խնդիրներ ունենք եւ դրանք պիտի հասկանալ այդ խնդիրները ու լուծում տալ։ Ինչ վերաբերում է պետական պատկանելության կամ համայնքային պատկանելության մարզադպրոցներին, այո, ժամանակին եղել են այնպիսիները, որ ապօրինաբար այսպես մասնավորեցվել են եւ այլ նպատակի են ծառայում, բայց այսօր մենք դրանց կարիքը շատ ունենք եւ ես վստահեցնում եմ, որ անընդհատ մենք նայում ենք, որ այդպիսի գործընթաց այլևս տեղի չունենա, եւ եթե կան այնպիսիները, որ շատ վատ վիճակում են, այո, կոներոպման կարիք ունեն, մենք արագորեն այն ընդգրկում ենք այդ ծրագրերում, ու եթե համայնքային է, ուրեմն սուբվենցիաներով, եթե պետական աջակցության է, ուրեմն մեր միջոցներով դրանք նորոգում ենք։ Դրա վառապացույցը Արտաշատի ստադիոնն է, որ հիմա կարող եք գնալ տեսնել, թե խարխլված ու ամբողջովին քանդված ստադիոնից ինչ ենք ստացել՝ ատլետիկական լուրջ համալիր, որի բազայի վրա մենք ուզում ենք նույնիսկ Եվրոպայի առաջնություն անցկացնելու հայտ ներկայացնել։ Շնորհակալություն, աղաձագանք ունեք, համեցեք, պարոն Գաբրիելյան։ Շնորհակալ եմ, պարոն Գիլյան, քանի որ ֆուտբոլից խոսեցիք, իսկապես եկեք մտածենք, օր առաջ ունենանք առնվազն 30,000 նստատեղ ունեցող ֆուտբոլային մարզադաշտ, որտեղ այսօր էլ ունենք ֆուտբոլ, եւ կարծում եմ 30,000-ը արդեն այն թիվը չի, որ մտածենք այդ ստադիոնում կլինեն երկրպագուներ թե ոչ, եւ նաեւ շատ կարճ օգտվելով արդից, եթե չեմ սխալում, այս նույն տարածքում նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց համար ունենք էլի մարզական ՀԿ, որտեղ էլի տարածք ենք հատկացրել, բայց եւ ես եւ դուք պարբերաբար ստանում ենք հաշմանդամություն ունեցող անձանցից դժգոհություններ, որ իրենց մարզական ՀԿ-ն լավ չի աշխատում, իրենց, այսպես ասած, սպորտի աջակցությունը, դա իրենց բարերով ասեմ, այսպես ասած, աչքաթող է արել, այս մասով էլ որևէ, այսպես ասած, քննարկում աշխատանք ունենք, արդյոք ուրախությամբ ասեմ, որ այս ասպարեզում նույնպես մենք սկսել ենք մեդալներ նվաճել, ու այնպիսի մեդալներ, որ երբեք չենք ունեցել։ Տակավին վերջերս Արաբական Միացյալ Էմիրություններում կայացած շատ լուրջ մրցման ժամանակ մենք բազմաթիվ մեդալներ բերեցինք, եւ այս 2-3 օրվա ընթացքում մեդալակիրները գալու են, մենք իրենց ընդունելու ենք։ Այո, ամեն ինչ անելու ենք, որ նաեւ հաշմանդամություն ունեցող անձիկ որևէ խնդիր չունենան ու կարողանան մարզվել։ Ինչ վերաբերում է ստադիոնին, դա հանապազորիա խնդիր է, եւ Հայաստանի հավաքականի, այսպես, հպարտություն ներշնչող խաղի ֆոնին այսօր այնպիսի պահանջարկ է առաջացել, որ ես ձեզ վստահեցնում եմ, հանրապետության կեսը ինձանից նեղացած է այս պահին, որ տոմս չեմ կարողանում տալ, բայց ստադիոնի չափն է այդքան, խնդրեմ պատգամավորներից մեկը նույնպես, այդքան է ստադիոնի չափը, այնտեղ չի լինում ավելին տեղավորել, հուսամ, որ այո, այդպիսի ստադիոն մենք ունենանք, եւ այդ ստադիոնում կկարձանագրվեն հայկական ֆուտբոլի նոր փառահեղ հաղթանակները։